Գիտեի՞ք, որ Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը՝ Ուժեղ Հայաստան կուսակցությունը, մասնակցելու է հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին և վարչապետի թեկնածու է առաջադրել Սամվել Կարապետյանին։ Ձեր վերաբերմունքը։ Երևի շատ բան կփոխի։ Հաստատ ներկա ինչ կա, նրանից ավել, ահագին ավել կփոխի։ Հա, ինչ արեք, լավ արեց։ Լավ արեց, բան չեմ ասում։ Փաշինյանից չխոսաք, գնացեք։ Չգիտեմ, Սամվել Կարապետյանը իրա ինչ որ բռնել ա, ինչ գործ անում ա, գերազանց ա։ Ես ոչինչ չունեմ ասելու։ Շատ լավ, հոյակապ։ Ես պատրաստ եմ ընտրելու Ինչը կփոխի։ Կարապետյանին։ Մարդու կյանքը, աշխատանքը, որ իր ծրագրում կա։ Ինչ վերաբերմունք ունեք դրան համար։ Լավ։ Ինչու լավ, ինչը կփոխի։ Ну, լավ բան կանի էլի։ Դե որ լավ բան անի։ Որովհետև ինքը սաղ կյանք լավ բան արել։ Հա, չեք ուզում։ Հա, էդ բա, հա։ Հա, դե ես Ռուսաստան մեծացած տղա եմ, դե մեր, մի քիչ մեր, դե մի, ոնց որ կարելի է, այդ։ Դե անունը լսելով իմ եկել եմ այն եզրակացության, որ ինքը լավ մարդ է։ Այդքանը կարող եմ ասել։ Օգնում է ժողովրդին։ Էդ գիտեմ մենակ, ես այստեղ բնակիչ չեմ։ Դրական։ Ինչու դրական, ինչ կփոխի։ Շատ բան։ Օրինակ բերեք էլի։ Իր կյանքի փորձից։ Իր կյանքի փորձից, իր ներդրած բիզնեսով, այդ մարդ ամեն ինչը իր ներդրումներով մեր ազգի համար շատ բան ունի արած եւ ինքն էլ կարա, եւ ես իրան վստահում եմ այդքանը։ Իհարկե տեղյակ եմ, մի ամիս էլ նոր ինձ կալանքը ավելացրի։ Բայց ոնց պիտի անի։ Դե դուրս գա կիմանանք էլի։ Դուրս գա խոսա, ասի, հասկանանք ինչ ինչոց է էլի։ Մինչև չխոսի, չասի, որտեղից իմանանք ինչ ա ուզում։ Չէ՞։ Նորմալ։ Ուզում եք նման վարչապետի թեկնածու ունենալ, ինչը կփոխի, եթե գա։ Չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։